chico. Այս պահին էլ եք կարծում, որ պատկանում է ժողովրդին Պարոն Դավթյան, և եթե պատկանում է ժողովրդին, դուք այս պահին ինչու եք գտնվում այստեղ, ձեր աջակցությունը և արդյոք ձեր աջակցությունը հայտնում եք դե հիմա, եթե հիմարդում եք պատկանում է ժողովրդին, այս տորվա իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորության բիշտ կարավարմանդ է։ Հիմա այստեղ Բագրատ Սրբազյանը պահանջում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ժողովրդի մի մասը, որ կարծում է, որ այո, Նիկոլ Փաշինյանը այս երկրի վարչապետն է, դուք հիմա ինչպես եք կարծում։ Ես այստեղ եմ ճշտորագրած լինելով գիտնականների համապատասխան հայտարարությունը և այդ հայտարարության պահանջը Հայաստանի Հանրապետության գործող վարչապետի հրաժարականը։ Ես ևս պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետության գործող վարչապետը պետք է հրաժարվի, որովհետև քիչ առաջ արդեն հայտնել եմ մանրամասները, հուսով եմ կողքովեք, որովհետև կարծում եմ, որ այս որասական ու բարդ իրադրությունում որևէ լուծում չի առաջանում։ Ես սա անվանում եմ ոչ թե բաթ լուծում, ինչ որ այսօր իրականացվում է, հատկապես սահմանազատման կենտրոնանալու ամենավերջին իրադարձությունը։ Դա ոչ թե բաթ լուծում է, այլ դա լուծման բացակայություն է։ Պարոն Դավթյան, բայց պես է, օրինակ, Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը նշում է, որ սա լավագույն հնարավորություններով լուծումն էր, որ կարելի էր իրականացնել սահմանազատումն ու սահմանագծումը։ Դե դա Արմեն Գրիգորյանի կարծիքն է, և նա բնականաբար ունենալով պաշտոնական գործառույթներ, հիազորություններ, իրացնում է դա։ Մենք էլ այստեղ ենք, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մեր անհամաձայնությունը հայտնելու, որ մենք չենք գտնում դրսևորվածությունը։ Ես նորից եմ ասում, սա ոչ թե լավ լուծում է կամ վատ լուծում է, այլ սա լուծման բացակայություն է, ինչ է առաջարկում։ Ասում են իրականացնենք, ինչպես է այսօր իրականացվում չմանրամասները։ Եթե չիրականացնենք այսօրվա ընթացքով սահմանազատման գործընթացը, ուրեմն ունենանք պատերազմ, չէ՞։ Հետո, իսկ եթե իրականացնում ենք այսպես, չենք կարող ասել, կլինի պատերազմ, թե ոչ։ Ձեր կարծիքով սա վատ կամ լավ լուծում է, սա լուծման բացակայություն է։ Իսկ առաջնորդել ազգին չունենալու լուծում, դա բացակայություն է։ Պարոն Դավթյան, դուք ինքներդ ասացիք, որ ի սկզբանե հայտարարում էին, որ եթե չտան այդ տարածքները պատերազմ է լինելու, բայց ինչպես տեսնում ենք, մոտ արդեն 2 ամիս է անցել այդ խոսույթից, Ադրբեջանը պատերազմ չի հայտարարել, Թուրքիան էլ Արմավիրի կողմից չի հարձակվել, աշխատելով Նիկոլ Փաշինյանի հետ, ասես ինչի համար էին այդ վախերը, ինչի էր ժողովրդի մեջ սերմանում այդ վախի մթնոլորտը, եթե օրինակ կարող էր գնալ և հասնել, ինչպես Անվտանգության խորհրդի քարտուղարն է ասում, լավագույն լուծումների։ Նա բացարձակապես անընդունելի է սեփական ժողովրդի հետ վախերով խոսել, որովհետև ներսում թե մենք իրար հետ ինչ խնդիրներ կունենանք, ինչ ջերմաժաններ կունենանք, ցավոք որքան էլ դրանք որը լինեն, արտաքին միջազգային շփումների ժամանակ մենք բոլորս միասնական պետք է հանդեսվենք, իսկ դրա մասին բարձրաձայն խոսել, որ ժողովուրդը այսպես չլուծեն պատերազմ կլինի, թող լինի պատերազմ։ Իսկ նրա համար ես Հայաստանի Հանրապետության վարչապետը, որ նաև պատերազմական իրադրությունում ապահովեց, որ մենք հաղթանակներով կսարքանք։ Դա ինչ վախեցնելու է հանրապետից, դա ընդունելի չէ ոչ մի պարագայում։ Իսկ ինչի դեռևս չի եղել պատերազմը, կարծեք թե որովհետև իրացվում է, չի համարվում, որքանով դա իրական է, որքանով իրական չէ, ես ծերունցին ներկա չեմ գտնում, ես փաստացի, որ իմ համար անընդունելի է այդպիսի խոսույթը ժողովրդի հետ։ Պարոն Դավթյան, լավ, ինչպես պետք է իրականացվի սահմանազատում և սահմանագծումը ձեզ, որովհետև նաև ինչպես Սրբազյանը և շարժման մյուս առաջնորդներն են ասում, որևէ մեկը դեմ չէ պետական սահմանի սահմանազատման և սահմանագծմանը, այլ հարց է, որ դրանք օրինակ այս պահին միակողմանի զիջումների ճանապարհով է տարվում։ Գիտեք, ուրեմն նորից եմ ասում, նմանատիպ վարդագույն հարցի վերաբերյալ տարբեր լուծումներ կարող են դիցուք ասում եմ, լուծում 1. Իրականացնում ենք սահմանազատում, սկսում ենք Տաուշից, այսպես ինչպես իրականացնում ենք, և ունենք միջազգային հստակ երաշխավորություն, որ դրա արդյունքում ունենալու ենք հաստատված երկարատև կառավարություն։ Սա լուծում է։ Մեկը կարող է սրա հետ համաձայնվել, մեկը կարող է սրա հետ չհամաձայնվել։
ասենք, չգիտեմ, այլ տարբերակ առաջարկեմ, սկսենք ոչ թե Տաուշից, այլ սկսենք Սև լճի հատվածից, սա էլ է լուծում, բայց ինչ որ այսօր արվում է, դա նորից եմ ասում, դա լուծման բացակայություն է, դա հակառակորդ, որը մինչև վերջին պահը ամենավերջի սպառնալիքներն է հնչեցնում, մեր մասին խոսում է որպես արևմտյան Ադրբեջան, նրանց սպառնալիքի տակ լուծումներ կամ չգիտեմ որոշումներ կայացնել են։ Այո, սահմանազատում սահմանագծում իրականացնելու կարիք յուրաքանչյուր պետությունից, չեմ կարծում թե որևէ մեկը դեմ է կամ անընդունելի կհամարի սահմանազատման սահմանագծման իրականացումը, բայց ինչու սահմանազատումը սահմանագծումը իրականացնել այն հատվածից, որտեղ մենք գտնվում ենք շահեկան վիճակում, մեկ և երկրորդը, չունենալ որևէ երաշխիք, որ այն ժամանակ, երբ որ հասանք մեկ այլ հատվածի սահմանի, որտեղ մենք չենք շահեկան վիճակում, ունենք պետք է վերադարձ իրականացնի ադրբեջանական կողմը, ինքը դա իրականացնելու է, և չիրականացնելու դիմաց դարձյալ չի սպառնալու պատերազմ, ինչու ենք այդքան վախենում այդ պատերազմից, իհարկե խաղաղությունը աստվածային պարգև է, դրան նախ արժանանալ է պետ, և հետո դրան հասնելու համար մեծ ջանքեր ներդնել է պետ, բայց ամեն օր պատերազմի վտանգի տակ դու մտ զիջես, սա դու չի։ Պարոն Դավթյան, որ պահից սկսած ձեր և Նիկոլ Փաշինյանի հարաբերությունները սկսեցին լարվել և սկսեցիք, այսպես ասած, չկիսել նույն քաղաքականությունը, ինչ օրինակ վարում է Նիկոլ Փաշինյանը։ Ես և Նիկոլ Փաշինյանը մինչև 2022 թվականի սեպտեմբերի 15-ը առնչվել ենք աշխատանքային գործնական արտության մեջ, ես որպես Հայաստանի Հանրապետության գլխավոր, ապաս Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Հարաբերությունների լարվելու խնդիր չենք ունեցել, մենք իրար հետ վեճ երկրորդ չենք ունեցել, ասենք սահմանադրական ժամկետն ավարտել են իմպարտականությունների կատարման և ավարտվել են այդքանով մեր շրջանները աշխատանքներ։ Իսկ հատկապես այսօրվա քաղաքական իշխանության և Նիկոլ Փաշինյանի գլխավորության քաղաքականության իրականացումը ինձ համար արդեն որպես պարզ քաղաքացիություն, որտեղ գիտեք դատախազական գործունեությունը ինքը ունի հստակ քաղաքական զսպվածության պահանջ, անընդունելի դարձավ սկսած արցախյան հարցի լուծումից, որն այսօր մենք ունենք, ինձ համար բացարձակ անընդունելի էր, որ մի ամբողջ հայ ժողովրդի հատված, որ բնակվում է Հայաստանի Հանրապետությունում, նաև իր ղեկավարության կմտներ ու կնայեր, թե ինչ է կատարվում Արցախում։ Պարոն Դավթյան, տեսեք, քանի որ Բագրատ Սրբազյանի առաջնորդած շարժման մասնակիցները պահանջում են, հա, գրեթե բոլորը միաբերան պահանջում են, որ վարչապետի թեկնածու լինի հենց Սրբազյանը, բայց այդուհանդերձ կա սահմանադրական արգելք, դուք որպես իրավաբան հնարավոր լուծում տեսնում եք այս սահմանադրական արգելքը, օրինակ շրջանցելու կամ որևէ լուծման տարբերակ։ Անկերտ ասած, դրա մասին դեռ չեմ մտածել, որովհետև ինձ համար ամեն դեպքում այս շարժումը այսպես համաժողովրդական դառնալու, համազգային դառնալու մեծ պոտենցիալ ունի և դա իմ համար կարևորվում է հետևյալով, որ մենք վերջապես կձևավորենք ազգային միասնական կոնսոլիդացիա և ամբողջ ազգով կլծվենք մեր որոշական ու պարտավոր խնդիրների լուծմանը։ Իսկ թե ով կոնկրետ դեպքում քաղաքական ղեկավարը կլինի, ես կարծում եմ, որ մեր ամենամեծ այսպես դժբախտություններից, եթե ցույց տակ ասեմ, մեկն է եղել, որ շատ ենք եղել անձնակետվում, կարևորը անձը չէ, քիչ առաջ էլ մոբայլ լրատվամիջոցի պատասխանեցի, ասում ձեր պատկերացրած ամենաուժեղ տիտանը պետական գործիչ երբևէ ով է եղել, բերեք նրան այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ նշանակելու, մեր խնդիրները շատ բարդ են, հեշտ չեն լինելու նրանք լուծելու։